որ ին հայտարարած ժամից 23 րոպե ուշան ես իբրև քահանա, իբրև հայ քրիստոնյան, մեր Տեր Հիսուս Քրիստոսի ծառան, Տեր Հիսուս ասեց, ես եմ ճանապարհը, ճշմարտությունը և կյանքը, հետևաբար ճշմարտությունը Տեր Հիսուսն է, ուստի ես պարտավորություն ունեմ ճշմարտությունը խոսելու նամանավանդ այս օրերին, որտեղ այս օրերը մեզ համար, հայերիս համար, հայ քրիստոնյաներիս համար ողբի, տանջանքի, տառապանքի և դավաճանդած լինելու օրեր են, քանի որ մենք սրտի ցավով, տանջանքով և տառապանքով շունչներս պահած հետևեցինք այս օրերի զարգացումներին և տխրեցինք, տառապեցինք, լացեցինք ու ողբացինք, որովհետև մեր երկիրը դավաճանվեց և Արցախը այլևս հանձնվեց, դավաճանությամբ հանձնվեց թշնամուն, և ես այսօրվա իբրև մեր պահանջ պիտի պաշտոնապես հնչեցնեմ և պիտի ամբողջ ժողովրդին հրավիրեմ այստեղ Հայոց տուն, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի շենքը, ազգային ժողովը Հայոց տունն է, ինչպես որ որոգայդ փառած հայկական առաջին սահմանադրության մեջ այն երազը կար, այն ցանկությունը կար, որ պիտի գլխավոր ժողով հավաքվեր և այն ժողովի այնը պիտի լիներ Հայոց տուն, ուստի այսօր մենք արդեն տասնյակ տարիներ ունենք Հայոց տունը և հիմա մենք պիտի հավաքվենք սիրելի հայ քրիստոնյաներ Հայոց տունը այսօր այս դավաճանական գործողությանը վերջ դնելու համար։ Ինչու դավաճանական, ես կուզեմ նախ հնչեցնեմ այսօրվա մեր բողոքի թեման, թե ինչ փաստաթղթին ենք մենք դեմ, ինչ փաստաթղթին ենք պահանջում, որ ես տեղեկացա, որ առավոտյան ժամը 9-ից սկսվում է խորհրդարանի աշխատանքները, և մենք պահանջում ենք, որ մեր 131 պատգամավորները առանց բացառությամբ այսօր մինչև ժամը 12-ը, մինչև ժամը 12-ը, 2 ժամ իրենց ժողովրդի անունից ժամանակ են տալիս, որովհետև իրենք հավաքվում են խորհրդարան, այս թուղթը, հիմա երբ որ ես կընթերցեմ, հանրաճանաչ, բոլորի կողմից ճանաչված թուղթը, բոլոր ազգին տակնի վրա արած թուղթը, հայտարարությունը 3 նախագահների մասին, 3 նախագահների կողմից հայտարարված, և սրանով Արցախի մեր հողերը վաճառված, մեր պետությունը դավաճանված, այս փաստաթուղթը մեր խորհրդարանի պատգամավորները հավաքվեն խորհրդարանի մինչև ժամը 12-ը և չեղարկեն այն։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի, Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի և Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի համատեղ հայտարարությունը, գիտեք, այս հայտարարությունն է կարգավորումը այս տխրահռչակ պատերազմին։ Մենք հայտարարել ենք հետևյալի մասին, հայտարարում ենք ամբողջական հրադադարի և բոլոր տեսակի ռազմական գործողությունների ավարտի մասին, 2020 թվականի նոյեմբերի 10-ից արդեն անցել է 3 օր, Մոսկվայի ժամանակով 00-ից կողմերը կանգնում են իրենց զբաղեցրած տարածքների վրա, արդեն հայկական մեծ տարածքներ դավաճանությամբ թողնվեց այն կողմ։ Երկրորդ կետը, Աղդամի շրջանի տարածքները, որոնք Հայաստանն է պահում, վերադարձվում են Ադրբեջանի նոյեմբերի 20-ին, այսինքն սրան մնալ 7 օր, ընդամենը 7 օր հետո, ինչ-որ մարդ, որ ամբողջ ազգի կարծիքին դեմ, այս ոստիկանների կարծիքին էլ, և բոլոր հայ ազգի կարծիքին դեմ,
ինչ որ տարածքներ Արցախից նվեր է տալիս ինչ որ մարդկանց։ Մենք չենք ընդունում, մերժում ենք սա։ Երրորդ կետը, Լեռնային Ղարաբաղի շրջափակման գծում Լաչինի Միջանցքի ուղությամբ տեղակայվում է Ռուսաստանի Դաշնային Խաղապահ-ուժեր։ Չորրորդ կետը, Ռուսաստանի Դաշնային Խաղապահ-ուժերը տեղակայվում են հայկական զինված ուժերի դուրս բերման հետ մեկտեղ։ Նրանց տեղակայման ժամկետը 5 տարով է հետագայում այն երկարացնելու հնարավորությամբ։ Հինգերորդ կետը, հակամարտության կողմերի կողմից համաձայնագրերի կատարման նկատմամբ վերահսկողության արդյունավետությունը բարձրացնելու նպատակով հրադադարի ռեժիմը վերահսկելու համար տեղակայում է խաղապահ կենտրոն։ 6-րդ ամենատխրահարճակ կետերից մեկը, Հայաստանի Հանրապետությունը Քելբաջարի շրջանը կվերադարձնի Ադրբեջանի Հանրապետությանը մինչև 2020 թվականի նոյեմբերի 15-ը։ Այսպիսի փաստաթղթի տակ ստորագրողը Թադաճան է։ Ինչու? Որովհետև մեր սրբությունները, մեր հողերը, Արցախի մեր հողերը, պատմական հայկական հողերը, ամբողջ բնակչությանը տեղահան, տնաբեր, բնաբեր, հակամարդկային, հակազգային, հակահայկական, հակապետական, ամեն տեսակի այսպիսի հոգեբանություն կրող այս նոսոպիա ծրագիրը, որը ի դեպ ծրագրվել է վախուց ըստեյության, և սա պիտի 2 օրից իրագործվի, ոչ, այսօր պիտի հավաքեն խորհրդարանում Հայաստան մեջ, և այստեղ պիտի մերժեն այս ստորագրությունը և այս փաստաթուղթը։ Շարունակեմ, տխրահարճակ 6-րդ կետը, իսկ Լաչինի շրջանը մինչև 2020 թվականի ընթերցը բրսնեմ հետո, մինչև 2020 թվականի դեկտեմբերի 1-ը, մի խանգարեք, ընթերցեմ բրսնեմ, կլսեմ ձեզ։ Վերջացրեցիք, թույլ տվեք շարունակեմ, Հայաստանի Հանրապետությունը 2020 թվականի, իսկ Լաչինի շրջանը վերադարձվում է 2020 թվականի դեկտեմբերի 1-ը, թողնելով Լաչինի Միջանցքը 5 կիլոմետր լայնությամբ, ինչը կապահովի Լեռնային Ղարաբաղի կապը Հայաստանի հետ։ Կողմերի համաձայնությամբ առաջիկա 3 տարիներին կորոշվի Լաչինի Միջանցքի երկայնքով երթևեկի նոր երթուղու կառուցման նախագիծ։ Պաստորեն, Բերձորի շրջանը ևս այս դավաճանական թղթով հաստորեն տրվում է, նվիրաբերվում է, դավաճանության փոխանցվում է հայկական մեր հայ ժողովրդի թշնամի ուժերի, ովքեր 3000 մեր զինվորների արյունը խմեցին։ Կողմերի համաձայնությամբ առաջիկա 3 տարիներին կորոշվի 7-րդ կետը, ներքին տեղահանված անձինք և փախստականները վերադառնում են Լեռնային Ղարաբաղի տարածք և հարագիստ տարածքներ ՄԱԿ-ի փախստականների հարցերով գերագույն հանձնակատարի գրասենյակի վերահսկողության տակ։ 8-րդ կետը, միակ կետը թերևս, որ կարող էր լինել այստեղ, և միակ կետի տակ, որ ստորագրվեր, իրականացվում է ռազմագերիների և այլ ձերբակալվածների ու մահացածների մարմինների փոխանակում։ Եվ 9-րդ, ոչ պակաս, դավաճանական, ոչ պակաս, սխալ, ոչ պակաս, հանցագործ, այս կետը, 9-րդ կետ, տարածաշրջանում բոլոր տնտեսական և տրանսպորտային կապերն ապաշրջափակված են, Հայաստանի Հանրապետությունն ապահովում է տրանսպորտային կապեր Ադրբեջանի Հանրապետության արևմտյան շրջաններին և Նախիջևան ինքնավար հանրապետության միջև։ 2 ուղություններով քաղաքացիների տրանսպորտային միջոցների և ապրանքների անխոչտոտ տեղաշարժը կազմակերպելու նպատակով։ Կողմերի համաձայնությամբ կտրամադրվի Նախիջևան ինքնավար հանրապետությունը Ադրբեջանի արևմտյան շրջանների հետ կապով նոր տրանսպորտային հաղորդակցությունների կառուցում։ Հիմա հայ քրիստոնյա մարդիկ, հիմա ինձ լսող ցանկացած հայ քրիստոնյա մարդ, կապ չունի, թե ինձ զգեստեք հաճել,
կապ չունի, որ մեքենայով գնում գալիս է, կապ չունի, որ էկրանների դեմ նայում եք։ Քարտեզը դրեք ձեր դեմը եւ քարտեզի վրա փորձեք Նախիջևանի եւ Ադրբեջանի մեջ որևէ լայնության, որևէ ճանապարհ գցեք։ Գցեք այնպես, որ Հայաստանը հարաբերություն չկտրվի, գցեք։ Եթե չեք կարողանալի գցել, իսկ ո՞նց են գցելու, ասեք, ինչպես կարելի է, որ այսպիսի դավաճանական փաստաթուղթ, ուրեմն այստեղ Հայաստանը մեր խորհրդարանի մեջ պատերազմի և սա գործարքի և երեք օրից դադիվանքը հանձնվի բարբարոսներին, խաչքարերը քանդվի, վանքը տրաքացվի, մեր սրբությունները ոտնահարվի, մենք հայ ենք, քրիստոնյա ենք, քանի անգամ ենք լաց եղել արևմտյան Հայաստանի մեր ուխտատեղիների համար, քանի անգամ ենք խոնարհված քարը համբուրել, վեհտացել, որ բարբարոս դևերը քանդել են մեր սրբությունը, եվ հիմա ո՞նց կարելի է, որ հայ քրիստոնյա իշխանությունը հանձնի, լսում եմ այո։ Ես քարոզիչն եմ այս ազգին, եւ ես քարոզիչն եմ այս ազգի ճշմարտությունը ներկայացնում եմ այս ազգի, հայ քրիստոնյան եմ, հայ քահանա եմ, եւ հետեւաբար խնդրում եմ իմ քարոզները մի խոչընդոտեք։ Ես ձեր գործողությունները չեմ խոչընդոտում։ Դա բռնություն կիրառեք ձեր այրի վրա։ Դուք ուրեմն ստեղ բռնություն կիրառելու համար եք։ Չենք շարժվում, մենք մեր երկիրն է, հայ քրիստոնյաներն ենք մենք, մենք ինչու պիտի ոչ մի բռնացեք։ Ձեր հայի վրա, մի օրը, ձեր հայի վրա ուշ մի կիրառեք։ Մենք նորմալ ասեցինք։ Չէ, մի օրը, քոանը ո՞նց է, մի օրը։ Մի վարկյան, ձեր հայրի վրա ուշ մի կիրառ, մի օրը, ես իր հետ եմ գնում։ Ախպեր ես, մի օրը, դու ո՞նց ես խոսում, բա ո՞վ ես։ Մի բռնացեք տղեն, ձեր հայրը մի բռնացեք, անջատեք մի ոստիկանությունը, լսեք, քրիստոնյա հայ քահանայի վրա բռնանալու համար չի, դուք անջատեք, սերնդես սերուն չեք կարողանալու դուրս գալ, դավաճանական ստերադրությունը եւ ստերադրողին եւ այն փաստաթուղթը մեջտեղից բարտավերեն հանելու, ես իբրև քահանա Հիսուս Քրիստոսի ծառանը, իսկ Հիսուս ասեց, ես եմ ճանապարհը, ճշմարտությունը և կյանքը, ես ճշմարտությունը իմ տերն է, ես էլ տիրոջը սպասավորն եմ, ճշմարտությունը այսօր այն է, որ մեր երկիրը պատճառվում է, որ մեր երկիրը տարաճանության տրվում է և մեր սրբությունները քանդվելու են, և մեր խեղճ տառապած ժողովուրդը իրենց տներն ու օջախները լքված, տարահանված, դժբախտացած ևս մեկ անգամ, և երբ որ մենք ընթերցում ենք այս դավաճանական թուղթը, ուրեմն այն դավաճանական թուղթը մեզ սարսափեցնում է, որտեղ այսպիսի դավաճանական պայմանավորվածություն չպիտի ունենան, չպիտի լիներ, մեզից ոչ մեկի մտքով չի անցել, որ մեր իշխանությունները կարող են նման դավաճանական փաստաթղթի տակ ստորագրել և հենց այնպես տեղը հանձնել, ինչու է Տեր Հայրը այստեղ, որտեղ Տեր Հայրը ազգային ժողովի դեմն էր ճշմարտությունը խոսելու համար, ոստիկանները բերեցին այնտեղ, իջացրեցին, և Տեր Հայրը երբ խոսի, որ ժողովուրդը լսի, շատ լավ է, շնորհակալություն մեր ոստիկաններին, բռնության նստացրեցին, բայց բերեցին ժողովրդի մեջը, ուրեմն հարգելի հայ ժողովուրդ, հայ քրիստոնյա, իմ տառապյալ ու սիրելի ժողովուրդ, այս երկու օրերի մեջ այլևս վերջանում է ժամանակը, և դավաճանության մեր երկիրը կվաճառեն, արդեն վաճառել են, ստորագրել են, ուրեմն այդ ստորագրությունը պիտի չեղարկվի, ես հիմա կընթերցեմ, թե ինչ տխրահռչակ փաստաթղթի տակ է ստորագրել մեր երկրի վարչապետը, և մենք այս նյութ, այս թեման համարում ենք դավաճանական, որովհետև այն իրոք դավաճանական է, Տեր Հայրի վրա բռնություն գործադրեցին, ոչ թողեցին ազգային ժողովի դեմը քարոզել,
այլ վերցրեցին, այլ բերեցին, իջեցրեցին այս հատվածում, ուրեմն մենք միգուցե Աստծո ժողովրդին հենց այս հատվածում պիտի տեղեկացնենք. Նախ առաջինն այս 9 կետանոց փաստաթուղթը, որ ստորագրել են Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյան, Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիև, Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտին, սա դավաճանական փաստաթուղթ է մեզ հայերի համար, որտեղ մեր հայերին, մեր հողերը, սրբությունները ծախեցին, 3000 հոգի մեր ժողովրդին կոտորեցին, և շատ մեծ վտանգ ու վնաս բերեցին։ Մենք պարտավոր ենք ճշմարտությունը քարոզել և ճշմարտությամբ ընթանալ։ Մենք չենք վախենում դիտական որևէ հնարանքներից, որտեղ այստեղ նշվում է, որ Հայաստանի Հանրապետությունը Քելբաջարի շրջանը կվերադարձնի Ադրբեջանի Հանրապետությանը մինչև 2020 թվականի նոյեմբերի 15-ը, իսկ Լաչինի շրջանը մինչև 2020 թվականի դեկտեմբերի 1-ը. Այսինքն 2 օր է մնացել, որ դադիվանքը գերության հայրենիքացիներ, ինչ եք բռնանում տեր հայրի վրա, մեզ ոստիկաններն են էստեղ բերել, մենք ազգային ժողովի կողմն ենք քարոզել։ Ես Սարուշենում, Ջաբրայելի զորքից 18-ը հոգի կնքել եմ, լավ է։ Քանի որ մարդիկ իրենք նախորդ Հայաստանի պարտությամբ ծրագրված մի պատերազմ են մտածել, որ ինչ է կարծում, սիրելի հայ ժողովուրդ, օրինակ եթե մեր հանրակրթությունը մշակվում է Թուրքիայում, որ մենք բոլորս կոկորդներս պատրեցին, որ մեր հանրակրթությունը ոչ կարող է մշակվել Թուրքիայում, ինչ եք կարծում, միայն մշակվել է Թուրքիայում հանրակրթությունը և դավաճանական պարտության պատերազմը չի մշակվել, մշակվել է, դրա համար այս դավաճանության գործը մենք մերժում ենք, և մեզ վրա որևէ մարդ, որևէ ոստիկան չհամարձակվի բռնանալ, բռնություն գործել, որտեղ մենք ճշմարտության քարոզիչն ենք։ Մենք ունենք ընդամենը 2 օր ժամանակ, այսօր նախավերջի օրն է, մենք ազգային ժողովին մինչև ժամը 12-ը ժամանակ ենք տվել, որպեսզի հավաքեն բոլոր պատգամավորները և բոլոր պատգամավորները ստորագրեն, որ իրենք հրաշարգում են այս ստորագրությունից և ստորագրողից, որ այս փաստաթուղթը մեր համար, հայրիս համար, որտե տեր ասում է, ես եմ ճանապարհը, ճշմարտությունը և կյանքը, իմանալով այս ճշմարտությունը, դեմ եմ արտահայտվել, և ես քարոզում էի խորհրդարանի առաջ և հարգելի ժողովուրդ, բոլորի հրավիրում եմ խորհրդարան, ոստիկաններից բերեցի և այստեղի չեցրեցի, ես էլ ունեմ իմ ժողովրդին քարոզելով, նորից կվերադառնան խորհրդարան։ Ես տեղեկացնում եմ իմ ժողովրդին, որ այս փաստաթուղթը, որի ձեռքին է, որը ստորագրվել է 3 պետությունների ղեկավարների կողմից, հայրիս համար դավաճանական, վնասակար, մեր երկիրը ավերվող, ավերող, դավաճանվող մի փաստաթուղթը, դրա համար մենք դեմ ենք, և որքան են որ սոցցանցերում օրբելի վրա նստած ֆոլքերի բանակը աշխատի մեր դեմ, ապանենք երբեք ոչ մի բանից չենք վախենալ, ինչու, որովհետև այս փաստաթուղթը
մենք գնահատում ենք որպես դավաճանական, քանի որ 6-րդ դեպի մեջ ասում են, չէ, մենք չենք գնացել սահման, դու հոգևոր հայր ես, ես էլ հասարակ ծին եմ, հասարակ մայր եմ, ուր էիք, որտեղ էիր հոգևոր հայր, հոգևոր հայր, այսօր լրիվ դառել է Եհայի վկան, ուր է քո ազգը, հոգևոր հայրը Սարուշենում է, Սարուշենում է, ես ես ասում եմ, այն քիչ եք գնացել սահման, քիչ եք գնացել սահման, Սահման, ոքա սահմանում, բոլորին ինչ հետ ձրել են, բավական բաց է, բավական բաց է, մերերը հետի գնացել պահել են, չես պահել, Ջաբրահիլի 18-ը փակել են, եկեք, եկեք, հնացիք, բավականությունը մենք մերժում ենք, ու մենք ասում ենք ծառայով, որ այս բավականաբար անձումը, մերժում ենք սատանայապաշ, ամեն տեսակի դարշելի ծրագրեր, եմ այս դարշելի նզովյալ ծրագրերը, Բողից անդիսկվել է ապետության էր, բողասկածի կծենք հողորմություն անում, մենք մեր ժողովրդին ճշմարտություն ենք տեղ է դասնում, այս դավաճան բաց պատերազմը, որ նախորոք էր պլանավորված, քանի որ Հայաստանյան Հանրապետությունը ոչ միայն Հայաստանյան Հանրապետությունը Թուրքիայում էր մշակվում, այլ նաև մշակվում ես դավաճանական պատերազմը հայերի պարտության ելքով, որպեսի ծրագիրը Նիկոլ Փաշինյանը փայլուն կատարեց չագերտների մեջ, և ահա վերջացվեց այս վերջին մի դավաճանական փաստաթղթով, որովհետև մեր հայերի սրբությունները բաղը չէ մյուս օրվանից սկսած պիտի ուղղակի հանձնվի և նվիրապելվի մարդկանց նրանք, ովքեր որ այսօր արյուն թափեցին, այսօր չարությամբ, ատելությամբ լցվեցին մեր ազգի, մեր ավագի, մեր սրբությունների դեմ, պահանջում ենք Հայաստանի ազգային ժողովրդից, որ մինչև ժամը 12-ը հավաքվեն և չեղարկեն այս դավաճանական փաստաթուղթը. Սա հայերի սանար դավաճանական փաստաթուղթ է, այս փաստաթղթով մեր երկիրը ծախվում, վաճառվում և հենց այնպես նվերաբերվում է թշնամական ուժերին, մեր սրբությունները քանդվում է, մեր խեղճի տառապած ժողովուրդը բնավեր, իսկ մենք Երևանում այսպես թափլիկ անոր նստած մարդիկ, եթե այսօր չենք հավաքվում, մենք չեղարկում դավաճանական այս գործընթացը, ապա վտանգ կա ցեղասպանության և Հայաստանի պետականության որոշին, և սա վերջնակա ոխն ու տանջանքը պիտի լինի մեզ, սոդոմականությունը քարոզեցին, լռեցինք, մանկապղծությունը քարոզեցին, լռեցինք, սիրտերին հանեցին, հանրակրթության ցանկերից, լռեցինք, զատկական արարողությունները չեղարկեցին, լռեցինք, ամեն տեսակի հակաքրիստոնյական, հակահայկական և ամեն տեսակի հակաբաներ արեցին, լռեցինք, և հիմա էլ մեր դավաճանական պատերազմ եղավ, և սողվեց մեր ընտիր զավակներ, և որից հետո մեր հողերը հիմա նվեր տվեցին, որտեղ իրենք արդեն կանխատեսում ու մշակել է այսպիսի պարտության ծրագիր, լռեցինք, այդ լռելը կլինի մեզ համար վախկոտության մեղքը, և այդ լռել ու վախկոտության մեղքի պատճառով ասու ճշմարտությունը չհայտարարել, ասու ժողովրդին չհանակել, մեր քրիստոնյա պետությունը իրականը և քրիստոնյական համարյա հասել ենք են այդպեսի բանկի մոտ, կնշանակի դավաճանություն, կնշանակի, որ մենք
Vay Քրիստոնյա հավատացյալ ժողովուրդ, բարի բարեկամության մետրո, սակայն վախի պատճառով լռում ենք, ունենք լռելու պատճառ, մեր երկիրն ու ձեռքի պատ են գնում, ենք ամեն ինչի ցերկվում ենք, արժան չենք լինում մեր սրբությունների մեջ, ուխտի գնալ աղետել, արժան չենք լինում տեսնել մեր հայ Քրիստոնյա ժողովրդին գյուղերը, քաղաքները, բարգավաճ, գեղեցիկ, խաղաղ և հանդարտ, ինչու, որովհետև ամեն տեսակ կեղծ, սատանայական, վտանգավոր, անբարոյական ծրագրեր իրագործում են և մենք լռում ենք, սոդոմականություն քարոզեցին լռեցինք, մանկապղծություն քարոզեցին լռեցինք, սուրբերին ցանկից հանեցին լռեցինք, սուրբ ալոհություններ չեղարկեցին լռեցինք, ամեն տեսակ, և ինչ եք կարծում իմ սիրելի հայ քրիստոնյաներ, մեր լռելը վախկոտություն չէ, և վախկոտությունը ասիդ է մեղք չէ, Հիսուս ասեց, մար մինը վախեցեք մի միայն ասուց, ահա այսօր այս պահին, մեկ օր երկու ժամանակ մնաց, որ այս դավաճանական փաստաթուղթը, որը մեր երկիրը ծախում, նվեր է տալիս թուրքերին, որը մեր սրբությունները գերի է հանձնում, որտեղ այս տխրահրճակ փաստաթղթի 6-րդ կետի մեջ, ասում են նոյեմբերի 15-ին, Քելբաճարի շրջանը հանձնում են, և որից հետո դեկտեմբերի 1-ին Բերձորի շրջան են հանձնում, մեր սրբությունները, մեր ժողովրդի օջախները, մեր բանկերն եկեղեցիները, ումն են գերության հանձնում, և այդ տեսակ մի սատանայական դավաճանական ծրագիր իրագործվի նաև այս երկրի համար, եթե մենք լռենք, եթե մենք քրիստոնյական մեր երկիրը չկազմակերպենք, եթե մենք թողենք սատանայական խավար ուժեր կան մեր հավատքի դեմ գործեն, կան բարեկամության դեմ գործեն, կան մեր պետականության դեմ գործեն, կան մեր բանկերը նախորդ պայմանավորված կեղծ պատերազմի միջոցով, արդեն պարտություն ենթադրած պատերազմի միջոցով, մեզ իբր թե պարտության մատնեմ, բայց ոչ թե պարտություն, դավաճանություն, որովհետև այս փաստաթուղթը, որ ստորագրվել է, այստեղ խնդիրը չի կրակ դարձնել, այլ բազմաթիվ շրջաններ, ուղղակի և հենց այնպես հանձնել թշնամու ձեռքը, ուրեմն սա դավաճանություն է, մենք ներշում ենք այս փաստաթուղթը և պահանջում ենք խորհրդարանում են բոլոր պատգամավորներին, մինչև ժամը 12-ը, ելի մնելու խորհրդարան, և հայոց ազգաբար այսպիսի դավաճանված, տանջալի, դժբախտ, այսպիսի տառապյալ օրերի մեջ այս ստորագրությունը չեղարկեն, և մեր օղերը նվեր չտան որևէ մեկին, մենք չենք ընդունում սա, մենք մերժում ենք սա, եթե մենք այսօր չբարձրացնենք, ապա վաղը մեր գլխին պիտի խփենք, և պիտի ասենք, դավաճանեցին մեզ, ու մենք ոչինչ չասեցինք, մենք պիտի ասենք, մեր հոգևորականները մեզ չասեցին և չարաշնորթեցին, հիմա ձեր հոգևորականները ձեզ առաջնորդում են, վաղը չէ, մյուս օրը ծրագրված է այս դավաճանական փաստաթուղթով, դատի ոնքը գերի հանձնել, Հազան չեցոցը գերի հազնել, մնացած ամեն մեր սրբությունները, բերձերը, մեր ժողովրդի օջախները գերի հանձնել, մենք մերժում ենք սա, և մենք կարծում ենք, որ այս գործ այսօր պիտի լուծենք, պիտի հավատվենք ամբողջ հայ ժողովրդով, գնանք հայոց տուն, պիտի գնանք